Ողջույն բոլորին, այսօր առաջարկում եմ միասին պատրաստենք բլղուրով եւ բանջարեղենով անչափ համեղ փլավ։ Բլղուրով այս համեղագույն փլավը պատրաստելու համար ձեզանից կպահանջվի ընդամենը 10 րոպե։ Փլավը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է 1 բաժակ խոշոր բլղուր, 1 ճաշի գթալ տոմատի մածուկ, աղ, ուրց, ձեդ, 1 գազար, լոլիկ, չիլի պղպեղ, սող, 1 կանաչ պղպեղ, ինչպես նաև համեմ։ Քանի որ բլղուրի հատիկները շատ մանր են, աշխատում ենք բանջարեղենը հնարավորինս մանր կտրատել, որպեսզի մեր փլավը գեղեցիկ տեսք ունենա։ Մանր կտրատում ենք 1 գլուխ սոխը, 5 չերի տեսակի լոլիկը եւ 1 կանաչ պղպեղ։ Չերի լոլիկների փոխարեն կարող եք վերցնել 1 մեծ լոլիկ։ Քերիչի մանր անցքերով քերում ենք 1 գազար։ Որպեսզի մեր փլավը հաճելի կծվություն ունենա, կավելացնեմ 1/2 չիլի պղպեղ։ Չիլի պղպեղը չափազանց կծու է, կարող եք այն փոխարինել սև կամ կարմիր աղացած պղպեղով։ Առատ համեմենք կտրատում եւ անցնում ենք պատրաստման գործընթացին։ Բլղուրով եւ բանջարեղենով պատրաստվող այս փլավը չափազանց համեղ է եւ վիտամիններով հարուստ։ Մեկ անգամ պատրաստելուց հետո վստահեցնում եմ, որ սկսելու եք հաճախակի պատրաստել։ Հավայի մեջ լցնում ենք 50 ml ձեթ, թողնում ենք մի լավ տաքանա, այնուհետև ավելացնում ենք մանր կտրտած սոխը։ Սոխը տապակում ենք այնքան, մինչև թափանցիկ դառնա, շատ չենք չորացնում։ Անմիջապես տաք ձեթի մեջ ավելացնում ենք 1 թեյի գդալ չորացրած ուրց։ Եռման ձեթի մեջ 4 համեմունքների բույրը ավելի լավ է բացվում։ Հարգելիներ, եթե նոր եք միացել հայկական խոհանոց ալիքին կամ հետևում եք իմ տեսանյութերին առանց բաժանորդագրվելու, խնդրում եմ բաժանորդագրվեք եւ սեղմեք զանգակ կոճակը։ Չմոռանաք նաեւ հավանել տեսանյութը։ Սոխ ուրցի հետ 1 րոպե տապակելուց հետո ավելացնում ենք կտուց չիլի պղպեղը եւ 1 ճաշի գթալ տոմատի մածուկ։ Բոլոր բաղադրիչները մի լավ խառնում ենք եւ տապակում ենք եւս 1 րոպե։ Ժամանակն է ավելացնենք կանաչ պղպեղը, գազարը եւ լոլիկը։ Հարգելիներ, հայկական խոհանոց ալիքում կա նաեւ բլղուրով եւ բրնձով պատրաստվող պասուս տոլմայի անչափ համեղ բաղադրատոմս, որը մենք սովորաբար անվանում ենք սուտի կամ սուտլիկ տոլմա։ Մեր փլավը հարստացրեցին գույներով, համ ու հոտ հաղորդեցինք, ժամանակն է ավելացնենք բլղուրը։ Ավելացնում ենք 1 բաժակ խոշոր բլղուր եւ 2 բաժակ եռման ջուր։ Շատ կարեւոր է, որպեսզի բլղուրի հատիկները խոշոր լինեն, այլապես փլավը գեղեցիկ չի ստացվի։ Եռման ջուրը ավելացնելուց հետո փլավը համեմում ենք աղով, ըստ ճաշակի։ Մի լավ խառնում ենք, որպեսզի համերը միախառնվեն եւ ծածկում ենք թավան։ Սպասում ենք 8 րոպե։ 8 րոպե անց, երբ ամբողջ ջուրը քաշվի, կանջատենք կրակը եւ կավելացնենք մանր կտրտած համեմը։ Մի լավ կխառնենք եւ կթողնենք, որպեսզի փլավը հանգստանա մոտ 5 րոպե։ Հարգելիներ, մոտակա տեսանյութերում կներկայացնեմ նաեւ բլղուրով եւ տավարի մսով պատրաստվող անչափ համեղ ապուր։ Այնպես որ բաժանորդագրվեք հայկական խոհանոց ալիքին, ձեզ սպասվում են անչափ համեղ բաղադրատոմսեր։ Համեմ ավելացնելուց հետո մի լավ խառնում ենք, ծածկում ենք թավան եւ կարելի է մատուցել արդեն 5 րոպեից։ 4 ուրցը յուրահատուկ համ եւ հոտ է հաղորդում բլղուրով փլավին։ Բլղուրով եւ բանջարեղենով այս փլավը կարելի է մատուցել թարմ կիտրոնով։ Դե ինչ, բանջարեղենով պատրաստված բլղուրով փլավը արդեն պատրաստ է, մնում է միայն ճաշակենք։ Ասեմ, որ անչափ համեղ է ստացվել գույներով եւ վիտամիններով հարուստ։ Բլղուրով փլավ պատրաստեք այս տարբերակով եւ մեկնաբանությունների բաժնում կիսվեք ձեր կարծիքներով։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։